Կարծում ենք, թե ձեզանից շատերը պիտի զարմանան, իմանալով Լորվա մարզի հյուսիսում ծվարած 800 հոգանոց քաղաքի, Շամլուղի մասին։ Այս փոքրիկ քաղաքը գտնվում է Թումանյանի տարածաշրջանում, Վիրահայոց լեռների, Լալվար լեռան արևելյան ստորոտում։ Այն մարզկենտրոն Վանաձորից հեռու է 75, իսկ Վանաձոր Թբիլիսի երկաթուղուց և գլխավոր ավտոմայրուղուց 10 կիլոմետր։ Հետաքրքրականը նաև այն, որ այս քաղաքը հիմնադրվել է հույն պղնձագործների կողմից 1768 թվականին, որոնք այստեղ եկել են պղնձի հանքերը շահագործելու նպատակով։ Առինքնող բնությունը, որը պարուրել է Շամլուղը, մեզ շատ շուտ մոռացնել տվեց այս փոքրիկ քաղաքի միապաղաղ առօրյան, տարավ մեզ դեպ իրեն։ Անհնար է նկարագրել այն զգացողությունը, որ մենք ունեցանք անաղարտ բնության հետ շփումից, բայց և զարմանալի էր այդ նորաստեղծ բնության համայնապատկերի մեջ տեսնել մարդկային գործնեության անսիրտ ու անհոգի մի այնպիսի երևույթ, ինչպիսին մատուռներն ու խաչքարերը խորհրդային ժամանակներում ախորի ու ձիանոցների կառուցման համար օգտագործելը։ Այս փոքրիկ քաղաքը, սակայն, մի մեծ գաղտնիք ունի, որի մասին մենք կխոսենք ֆիլմի ընթացքում։